Բարև բոլորին, դուք գտնվում եք Նվերատալիկում, այսօր մենք խաղալու ենք Minecraft ժողովուրդ ջան, ես ցավոք, մենք ցավոք ժողովուրդ ջան, արդեն դպրոցները բացվել է, ցավոք, ցավոք, այո։ Բայց դե ժողովուրդ ջան, առավել ևս որ դպրոցները բացվել է, ես չեմ հասցնի շատ-շատ վիդեոներ նկարեմ ժողովուրդ ջան, դրա համար ժողովուրդ ես կարող է օրը մեջ նկարեմ։ Ժողովուրդ ջան, այդ արյունոտ ճանապարհը կորչել է, այո, այո, արյունոտ ճանապարհը կորչել է, չգիտեմ ինչպես, բայց այո, կորչել է այդ ամենը, որովհետև չեմ պատկերացնում այդպես։ Ժողովուրդ ջան, նայեք, մենք գիշերը որ նկարեցինք այդ վիդեոն, դրանից հետո ժողովուրդ առաջացավ մի բան։ Դրանից հետո ես որոշեցի, մենք ու իմ ընկերը որոշեցինք էլի դուրս գալ, բայց նրա մայրիկը չթողեց, դրա համար ես միայնակ գիշերով դուրս եկա, որ էլի նայեմ ինչ է կատարվում մեկ օր անց, բայց արդեն այդ ամենը կորչել էր, այո, այո, կորչել էր։ Լավ, ժողովուրդ ջան, այդ ամենի մասին մենք մոռանանք, անցնենք լավ կողմերի մասին, որ մենք հիմա պատրաստելու ենք ինչ-որ մի բան, որը դուք պետք է իմանաք։ Ֆերվերկա։ Ну, ոչ թե ֆերվերկա, այ ֆերմայի բան։ Դուք արդեն հասկացաք ուսով եմ։ Մենք սկսում ենք մեր պատրաստելը։ Մենք պատրաստում ենք մեր իրերը։ Մենք վերցնում ենք հող, մեկ վայրկյան։ Վերցնում ենք հող, վերցնում ենք փայտ, սովորական չի լինելու, վերցնում ենք սրանից, կվերցնենք սրանից, կվերցնենք սրանից, կվերցնենք սրանից և դե ամենավերջում կվերցնենք մեր ջուրը, չէ, լույսերն և ջուրը։ Ջուր, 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 ժողովուրդ ջան, ջուրը գտնենք։ Սկսում ենք։ Նա լինելու է այսպես։ Ժողովուրդ ջան։ Անեք։ Բարձրացնում ենք 10 բլոկ, 20 բլոկ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 9, 10։ Լավ, 15 հատ։ Ժողովուրդ ջան, ես մնացածն էլ անեմ և միանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, ես արեցի այն ամենը, ինչ նոր պետք էր, գծագիրը պատրաստեցի և մեր, այդպես ասած, պրծանք այդ գծագիրը։ Հիմա մենք պետք է դնենք այնպես, որ հավասարություն լինի։ Ну, թեկուզ թող հավասարություն չլինի, բայց դե։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ լայքեր դրեք, բաժանորդագրվեք։ Ամեն մեկդ ընդամենը մեկ վայրկյան կտևի ձեր համար։ Ամեն մեկդ, եթե միայն իջնեք և բաժանորդագրվեք և լայքեք, մենք շուտ կհասնենք 60 բաժանորդ։ Այո, այո, 60 բաժանորդ։ Ցավոք ես իմ դեմքը ձեզ ցույց չեմ կարող տալ, բայց դե ոչինչ, ժողովուրդ ջան։ Հուսով եմ, ոչինչ։ Բայց ես կարող եմ դեմքը ձեզ ցույց տալ, բայց շատ ուշ ժամանակ անց։ Ա, չէ, ժողովուրդ, այստեղ ինչ եմ շարում, չեմ հասկանում։ Հա, այսպես, վերջ։ Սա այսպես շարում ենք։ Այ, ափսոս, ստեղ ջուր պետք է լիներ։ Չի հաշվարկել այդ ամենը, բայց լավ։ անենք, ես այս ամենը չէի հաշվարկել, բայց կփորձեմ ուղղել այն ամենը, որον ես չեմ արել։ Վերջ ժողովուրդ ջան, այսենց տակներն էլ դնում ենք քար, որ հանկարծ մեր ֆերման չփճանա։ Ну, դա պարտադիր է, ժողովուրդ ջան։ Վերջ։ Մի փոքր կատում է, բայց դե ոչինչ, սովն։ Ժողովուրդ ջան, նայեք, այսինչ կատարվեց մեր ֆերմայի հետ, դրա համար պետք է հաշվարկով աշխատենք։ Ժողովուրդ ջան, նայեք հիմա ինչ ենք անում, այստեղ պետք է մենք շարենք սրանցից, որ գիշերը լույս լինի։ Սպասեք, ժողովուրդ ջան, միայն սա այսպես անեմ։ Մինչև վերջ, այ, ասենք։ Սա հիմա կասեմ, թե ինչի համար էր։ Սա սրանց համար էր։ Սրանց համար էր։ Որովհետև նայեք, ժողովուրդ ջան, ֆերմերը բարձրանում է այստեղ, գալիս է այստեղ հավաքում է, հետո այսպես գնում է դեպի երրորդ հարկ կամ երկրորդ հարկ, չգիտեմ, ժողովուրդ ջան։ Սպասեք մեկ վայրկյան, միամ մեր կարևոր ապրանքը վերցնենք և ցանենք։ Ժողովուրդ ջան, հիմա ինչն էր մեզ պետք, ժողովուրդ, ամենակարևորը ցանելու ապրանք։ Մեկ հատ սրանից և գազար, գազար, լավ, գազար չկա, ափսոս, թե չէ գազար կցանեի։ Լավ, տիան է, ժողովուրդ, մոռացել էի։ Շտե մոռացել էի, չէի նկատել, ավելի ճիշտ։ Անեք այսպես։ Սրանք էլ ցորեն է։ Շատ գեղեցիկ ստացվեց, ինձ թվում է։ Երկու հարկանի է։ Եթե դուք ուզում եք, մենք հաջորդ սերիայում պատրաստենք ֆերմերի տնակ, նու ոչ թե տնակ, այլ տուն։ Ժողովուրդ, եթե մարդիկ չալարեն և լինեն ավելի լավ, քան մենք պատկերացնում ենք, այստեղ ներքևը կդնեն սունդուչոկներ։ Բայց ես այդ ամենը չեմ անի, այլ ճիշտ կանեմ։ Ու կանեմ նրանում, որ հավես լինի։ Ու համ էլ գեղեցիկ։ Բայ, ժողովուրդ, հողը, հողը թողեցի։ Ոնց էի մոռացել, մոռացել։ Այսենց շարենք։ Մի փոքր տարօրինակ եղավ, բայց դե հիմա այսպես է։ Վայ, պիտի ընկնեի, ֆերմերը ջարդեի։ Լավ, դե ժողովուրդ, պատրաստեմ և միանամ ձեզ։ Ժողովուրդ ջան, ես ավարտեցի իմ տնակը, ոչ թե տնակը, այլ ֆերմերը և ժողովուրդ ջան, ես որոշեցի ավելի գեղեցկացնեմ և այնտեղ ավելացուցի լույսեր այսպես գեղեցիկ։ Իսկ ով որ ցանկանում է, ժողովուրդ ջան, թող այսպես անի և վերևում պատրաստի նույնպես ֆերմեր։ Ով որ ցանկանում է, ժողովուրդ ջան։ Եվ սա էլ մեր ֆերմերը, ժողովուրդ։ Նայեք, այսպես։ Ժողովուրդ ջան, սա դեռ վերջնական տեսքը չի, որ ես ուզում եմ տալ այս սրան։ Ես ցանկանում եմ, որ սա ոչ թե լինի ֆերմեր, այլ լինի տնակ էլ, այսպես ասած։ Այսպես մենք կվերցնենք փայտերը։ Եվ կվերցնենք, ժողովուրդ ջան, այստեղից այս ձևի փայտը։ Այսպես 4 բլոկ։ Այլ ճիշտ 3 կլինի այսպես, բայց դե։ Եվ վերևը ամբողջովին, ժողովուրդ ջան, կանենք, ամբողջովին կանենք պատուհան։ Կվերցնենք այս ամենը։ Պատուհանը որտեղ է, ժողովուրդ ջան։ Պատուհան, ահա։ Կվերցնենք այս գույնի, ինձ թվում է։ Ինձ թվում է շատ գեղեցիկ եղավ։ Չէ որ ես եմ պատրաստել դրա համար, չէ որ էլ գեղեցիկ կլինի, եթե դուք այսպես պատրաստեք։ Ու ռուսերեն, ով որ ռուս է, ժողովուրդ ջան, թող հասկանա այնպես, ինչքան որ կարող է, եթե ոչ, կարող եմ ես այնպես անել, որ նրանք էլ հասկանան ռուսերենը։ Կամ էլ նրանց հայերենը ինչն է պետք, եթե մենք պատրաստում ենք և նրանք տեսնում են։ Ես այս ամենը անում եմ հայերի համար։ Ժողովուրդ ջան։ Ներսն էլ այսպես թող լինի։ Ձեր սրտով, ժողովուրդ ջան, դուք կառավարեք երրորդ հարկը։ Ես չեմ կարող կառավարել, որովհետև կահավորել, ոչ թե կառավարել։ Դուք ոնց ուզում եք։ Ես Լավ, ժողովուրդ, այսպես կանենք։ Այսպես, ժողովուրդ։ Վերջ, ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքան է, այս գեղեցիկ տեսարանով ավարտենք մեր վիդեոն։ Պականեր բոլորին։